Սեպտեմբերի 19-ից երեկոյան 8:20 րոպեին Նոր Հայաստան հեռուստաալիքով եթեր կհեռարձակվի նոր սերիալ, որը կոչվում է «Քո սիրո առաջ»։ Սերիալի սցենարիստն է տաղանդավոր Անի Մաղաքյանը, իսկ ռեժիսորը շնորհալի Աշոտ Տեր-Մաթևոսյանը։ Սերիալի գլխավոր հերոսուհին է Սոֆիա Պողոսյանը, իսկ հերոսները Տիգրան Ներսիսյանը և Ժորա Մարտիրոսյանը։ Սոֆիայի կերպարը ամուսնանում է Տիգրան Ներսիսյանի կերպարի հետ, ով հարսանիքից հետո փոխվում է 180 աստիճանով, դառնում է շատ ագրեսիվ, սկսում է ծեծել կնոջը և բռնանալ։ Որոշ ժամանակաց նրա վարորդը պատահաբար վրաերթի է ենթարկում մի երիտասարդ տղայի, որի կերպարը մարմնավորում է Ժորա Մարտիրոսյանը։ Սոֆիան սիրահարվում է այդ երիտասարդ տղային և քիչ հետո ձերբակալում են նրա ամուսնուն, իսկ վերջինս խոստանում է շատ դաժան պատժել կնոջը, երբ դուրս գա բանտից։ Ահա այսպիսի հետաքրքիր լուծումներով սերիալ է մեզ առաջարկում ռեժիսոր Աշոտ Տեր-Մաթևոսյանը, որի ստեղծագործական կյանքի արխիվում արդեն հավաքվել են բավական թվով հետաքրքիր և վարկանիշային նախագծեր, ինչպիսիք են «Արդարության որս», «Բռնիր ձեռքս», «Սիրո թևեր» և այլն։ Աշոտ Տեր-Մաթևոսյանը, ունենալով շատ սուր աչք և պրոֆեսիոնալ մոտեցում, իր սերիալներում մշտապես ընդգրկում է ինչպես բանիմաց, տարիների փորձ ունեցող, այնպես էլ սկսնակ և նոր շունչ հաղորդող դերասանների, որոնք մեծապես արդարացնում են սպասելիքները։ Եվ վերջին հաշվով Մաթևոսյանի սերիալների վրա աշխատում է մի թիմ, որը մինչ օրս երբեք չի հիասթափեցրել հեռուստադիտողին և ամիսներ շարունակ կանված է պահել հեռուստաէկրաններին, մատուցելով որակյալ և բարձրաճաշակ արտադրանք։ Ահա այդպիսինն է լինելու նաև նոր «Քո սիրո առաջ» սերիալը, որը գալիս է փոխարինելու «Արդարության որսին»։ Սերիալի դերասանական կազմում ընդգրկված են Ալբերտ Սաֆարյանը, Սյուզան Պապյանը, Սոֆիա Պողոսյանը, Մուրադ Նադիրյանը, ինչպես նաև «Սարի աղջիկ» սերիալից հայտնիություն ձեռք բերած դերասանուհի և պարուհի Այդա Կարապետյանը։ Մեկ անգամ ևս հիշեցնենք, որ սերիալի առաջին սերիան կարող եք դիտել սեպտեմբերի 19-ին երեկոյան 8:20 րոպեին Նոր Հայաստան հեռուստաալիքով։ Հետևեք մեր TV էջին բաց չթողնելու համար բացառիկ նորություններ այս և այլ սերիալների մասին։Thank you.